Շատ դեպքերում մենք ծննդաբերության ժամանակ թողած արդեն կնոջը ընկնում ենք զբաղվելով զուգընկերոջով, որ այդ մարդուն փորձենք ուշաթափ լինում կամ ինչ-որ բաներ։ Չնայած դա հանդիպում է նաև արտասահմանում։ Շատ-շատ, երբ ես եղել եմ Եվրոպաներում, ծննդաբերության ժամանակ տեսնում ես գալիս է կանգնած, ինքը իրան ուղղություն տալիս է, ու շատ դեպքերում, երբ այնտեղ ցավազրկման պայմաններում է իրականացում այս ամեն ինչը, կինը այդ պահը կարող է կծկանքը չբանանի, երբ մենք այնտեղ ԿՏԳ-ի վրա ցույց ենք տալիս զուգընկերոջը, որ հենց այս պահը եկավ կծկանքը, դու իրան հուշի ոնց սեղմի, ու իրանք իրանց հետ ասենց ուշադիր կանգնած սպասում են։ Հենց երեխան դուրս է գալիս, իրանք իրանց համար էլ է ստրես։ Կանայք շատ ավելի ուժեղ են, քան տղամարդիկ։ Ու միանգամից տեսնում ես հենց վсё, այդ ամուսինն էլ ուշաթափվեց, ընկավ, այնտեղ փորձում են ուշքի բերել, ինչ որ բան անել։ Այս ամեն դեպքում սիրո յուրատեսակ դրսևորում է։ Շատ։ Եվ այդ սերը երբ կյանքում իրանք այսպես ասած որոշել են իրար հետ պետք է անցնեն, մինչև վերջ իրար հետ անցնում են, եւ այդ ամեն ինչը շատ ավելի հեշտ է։